Այս շաբաթ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակեց հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ իր գրառումները, իր արշավը, որի վերջը կարծես թե չի երևում։ Բարև ձեզ, եթերում խորագիրն է, ես Գևորգ Մինտերյանս եւ Մենուա Սողոմոնյանը ամփոփում ենք անցած շաբաթը։ Բարև ձեզ, Մենուա ջան։ Բարի։ Ուրեմն անցած շաբաթ արդեն եւ մի 10 օր է Հայաստանի վարչապետը իր ամեն օրը սկսում է սաղմոսներից ինչ-որ մեջբերումներով, որտեղ ակնարկում է, որ չգիտեմ, եկեղեցին, կուսակրոնությունը, չգիտեմ ինչը եւ այլն, եւ անպայման ուրեմն ծաղրական նաեւ գրառումներ է կատարում, գրելով, որ ես հավատում եմ եկեղեցուն, ես հավատում եմ կաթողիկոսին, ես չգիտեմ ինչ եմ անում եւ այլն, բայց այսպես ակնարկում է, որ ուրեմն կուսակրոնության ուխտը խախտված է։ Եվ սրանից ուրեմն մեծ թվով ուրեմն բաները մեծ վայնասուն է բարձանում, մի կողմից ԿՊԱ-կաններ շարունակում են այսպես վայրահաճը, մյուս կողմից ինչ-որ մարդիկ փորձում են պաշտպանել եկեղեցուն, եւ ինչ-որ խայտառակ բան է տեղի ունենում, ըստ էության մենք գործունենք հերթական հիստերիայի հետ ավելի ճիշտ, որը ուղղված է մեր ինքնության սյուներից մեկի դեմ եւ սկզբունքորեն կարա ուղղված լինի յուրաքանչյուր բանի։ Այսինքն սկզբունքորեն ինքը կարա ինչի մասին ուզի նման գրառում անի, ինչի մասին ուզի նման բան անի, որտեվ ինքը որպես այսպես դեղին մամուլի ներկայացուցիչ, որպես շանտաժիստ, որտեվ դա այսպես ապացուցված փաստ է, ինքը ունի որոշակի մտածողություն, որոշակի գիծ եւ այլն, որտեղ ինքը եւ հաճույք է ստանում դա անելուց, եւ մասնագիտացած է դրա մեջ, եւ պառակտում է հասարակությունը եւ այլն եւ այլն։ Հիմա այստեղ կարևոր է հասկանալ, թե ինչու է ինքը դա անում։ Եվ օրինակ այս եկեղեցու դեմ արշավը ինչու է այսպես կենտրոնացնում, գեներացնում, անում։ Կան մի քանի տեսակետներ, էլի, թե ինչու է այս process-ը։ Առաջինն է, որ ինքը հավակնում է աղանդավորների ձայներին եւ եկեղեցու դեմ, կաթողիկոսի դեմ արշավը իրեն աղանդավորների ձայներն է բերելու։ Սա իհարկե շատ տրամաբանական բացատրություն է, բայց իմ դիտարկումները ցույց են տալիս, որ առանց սրա էլ այն մարդիկ, ովքեր այլ կրոնական կազմակերպություններ են հարում, առանց այս ագրեսիվ ակցիայի էլ իրենք աջակցում էին Փաշինյանին, դեռ 2018 թվականից սկսած, այնտեղ իր թիմում կային բաց բաներ, այսպես կյանքի խոսքի ներկայացուցիչներ, տարբեր մարդկանց մասին են ասում, որ իրենք այսպես նույնիսկ Փաշինյանի ընտանիքի անդամների մասին են ասում, որ իրենք այսպես այլ կրոնական կազմակերպություններ են այցելում եւ այլն, ու կարծում որ սա չի հիմնական պատճառը։ Երկրորդ ուրեմն տեսակետը, որ հնչում է, մասնավորապես այն չլա Տաթևիկ Հայրապետյանի կողմից, ադրբեջանագետ, ԿՊ նախկին պատգամավոր, որ Իմ քայլը, հա, պատգամավոր, որ սա Ադրբեջանի կողմից ուղղորդված հանձնարարություն է, այսինքն Ադրբեջանի տված հանձնարարություն է, որը Փաշինյանը անում է, որովհետև եկեղեցին սկսել է բարձրացնել Արցախի հարցը, չգիտեմ, գերիների վերադարձի հարցը եւ այլն, զբաղվում այս խնդիրներով եւ սրանով Փաշինյանը ցույց է տալիս մեկ կատարում հանձնարարություն, երկրորդը ցույց է տալիս Ադրբեջանին, որ ինքը հավատարիմ է ձեռք բերված պայմանավորվածություններին։ Ուրեմն երրորդ
Սա բավական խելքին մոտ տեսակետ է։ Երրորդ բանը ես ասացի, որ իմ նախնական խոսքում ասացի, որ ինքը ուղղակի շանտաժից հաճույք է ստանում, ինքը շանտաժ անում հիմա բարձրաստիճան եկեղեցականներին եւ ուղղակի դրանց հաճույք է ստանում, որ ունի ձեռքին խաղաքարտեր, ինչ որ ուժեղ, չգիտեմ ինչեր, ոչ ոք իրեն չի նախատում, թե իրեն որտեղից այդ տեղեկությունները անձնական բնույթի եւ այլն, ինչ որ որտեվ մի պահ խոսակցություններ ունեք Աննա Հակոբյանն էլ գրառում արեց ինչ որ տեսանյութերի մասին եւ այլն, որոնք ուրեմն ակնհայտ է, որ ԱԱԾ-ն է տրամադրել, ԱԱԾ-ն է տվել իրենց կամ մերձ ԱԱԾ-ական ինչ որ բաներ, ծառայություններ կամ չգիտեմ ինչեր, բայց ամեն դեպքում Հայաստան ոչ ոք դրա հետևից չի գնում, ոչ իրավական համակարգը, իրավապահ համակարգը չի աշխատում այդ ուղղությամբ, ոչ ոք հարց չի տալիս, թե պարոն վարչապետ կամ տիկին Հակոբյան, որտեղից ձեզ այս տվյալները, օրինակ ասենք մանկապիղծ եք, չէ՞ ասում ենթադրենք։ Ունեք այդ փաստը, որ դուք ասենք մանկապղծության մեջ եք մեղադրում։ Մեկին են մեղադրում ինչ որ ծառայություններ մատուցելու մեջ, չգիտեմ ինչ քերրեք կնոջ պատմություն են ասում եւ այլն, որը էլի շատ անհասկանալի պատմություն է, բան Սրբազան, հետո այդ Ալեն նախ որ Սրբազանն է դիմում դա անհասկանալի, երկրորդը ուրեմն ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարում է, որ այդ վարչապետի օգտագործած բառը հայհոյանք չի, երևի ինքը մանկուց լսել այդ բառը կամ չգիտեմ էլի իրան տունը բարեհունչ է երևի իր ականջներին, տանը իրան դոմփիկ են ասում կամ չգիտեմ ինչու է էլի դա որ իր ականջներում դա չի հնչում որպես հայհոյանք Իդեպ սա էլ է կարգի հաղորդման եւ երեք էլ ավելի շատ ավելի գրեհիկ արտահայտություններ էր ոնց որ թույլ տվել, որը նույնիսկ մարդ ամաչում էլ է եթերից։ Հիմա այստեղ Մենոջան կա նախ շատ լուրջ էգզիստենցիալ վտանգ, որտեվ եթե հանկարծ Փաշինյանն ենք վերցեն հրապարակեն, այդ ինչ որ տեսանյութեր ինչ որ սրբազանների մասնակցությամբ, ինչ որ լրագրողների մասնակցությամբ եւ այլն, եւ հակառակ կողմն էլ ինչի մասին 21 թվականից խոսվում էր, որ ինչ որ բաներ կան Փաշինյանի ընտանիքի մասին էլ ինչ որ տեսանյութեր կան, սեռական բնույթի, հակառակ կողմն էլ վերցնի այդ տեսանյութերը հրապարակի, ուղղակի Հայաստանը կավարտվի։ Այսինքն ուղղակի այլևս այլ ինչ որ բարոյական բաների մասին խոսել, չգիտեմ, ինչ որ արժեքներից բանանել, խոսել եւ այլն, եւ ամբողջ աշխարհի առաջ մենք կդառնանք կապիկների մի խումբ, որոնք ինչ որ պատահմամբ ձեռք են բերել պետականություն եւ չգիտեն ինչ անեն այդ պետականության հետ, այլևս պետականություն ունենալը կլինի մեզ համար անհնարին մի բան, մենք չենք ունենա դրա բարոյական իրավունքը։ Ու սա շատ հավանական բան է մեզ համարում, էլի որ օրինակ ասենք մեր հարևան պետությունները, Ադրբեջանը, Թուրքիան, կողմերին ասենք ինչ որ մի կես միլիարդ փող տան կամ ինչ անեն, ասենք այս տեսանյութը հրապարակեք եւ դրանով Հայաստանը ուղղակի կավարտվի, մենք ուղղակի կամաչենք, որ մենք հայ ենք։ Սա հնարավոր չէր լինի, եթե մենք ունենենք իրավապահ համակարգ։ Այո, բայց մենք եթե պետությունը որպես պետություն, ինստիտուտները իրենց դիրքում լինեին եւ համապատասխան մարդիկ, ովքեր որ պատասխանատու են պետության պահպանության համար, իսկապես իրենց մեջ այդ ինքնությունը կրողներ լինեին։ Ես կարծում եմ, որ այո, այս քո նշած պատճառները բոլորն էլ կան եւ պարտադիր չի որ մեկ պատճառ էլ կա, որ ես չասացի։ Կներես, որ ընդհատում եմ, ուրեմն իմ կարծիքով այստեղ կա նաև ամենագլոբալ պատճառը, այն է, որ ինքը հեղինակազրկում է Հայաստանը։ Այսինքն սովորական մարդը, որ տեսնում է, որ ոնց է վարչապետը խոսում Կաթողիկոսի մասին, ոնց են սրբազանները պատասխանում վարչապետը, դու չես կարող նորմալ լեզվով, նորմալ բառերով պատասխանել, երբ որ ասենք քեզ դիմացին անպատման, դու կամ պիտի լռես,
որը սովորական մարդիկ համարում են որպես կուլ գնալ, չգիտեմ ինչ եւ այլն, կամ պիտի ասենք այդ մակարդակի ինչ-որ բան ասես, որը սկզբունքորեն չես էլ կարող ասել, եւ արդյունքում մեծ հաշվով ամեն ինչ հեղինակազրկվում է։ Ու երբ որ գա ինչ-որ հարց, ինչ-որ օր, որ եկեք գնանք հայրենիքի համար զոհվենք, կռվենք, Հայաստանը փրկենք, Սյունիքը փրկենք, չգիտեմ ինչ անենք եւ այլն, մարդկանց մեծ մասը մտածել է, որ ում համար կռվես, ինչի համար, ասենք սա չգիտեմ ինչ է, նա չգիտեմ ինչ է, այն մեկը մանկապիղծ է, այս մեկը էսի ինչ է եւ այլն, եւ արդյունքում ստացվում է, որ հեղինակազրկվում ենք մենք բոլորս։ Այսինքն ինքը անում է մի բան, որի թիրախում թվում է թե կաթողիկոսնական ինչ-որ սրբազանական ինչ-որ բան է եւ այլն, բայց իրականում այդ թիրախում մեր ինքնությունն է, մենք բոլորս ենք, որովհետեւ երբ որ այդպես հարյուրավոր վեպեր կան, վիպակներ կան եւ այլն, որ ասենք օրինակ ասենք բանը, այդպիսի վեպ կա բանի մասին, ֆրանսիական հեղափոխության մասին, որ հայտնաբերում են, որ իրենց առաջնորդը բանը ֆրանսիական ժանդարմերիայի գաղտնի գործակալ է եւ ասում են վիճակը փրկելու համար ասում են քեզ շանս ենք տալի որ հելնես ելույթ ունենաս մենք քեզ այդ ելույթի ժամանակ գնդակը հարենք ու կստացի որ եւ մենք քեզ պատժեցինք եւ հեղափոխություն դրանից չի տուժի էլի այսինքն միշտ մարդիկ մտածում են արժեքների մասին հիմա տվյալ դեպքում մենք ունենք իշխանություն մենք ունենք վարչապետ որը մտածում է հեղինակազրկելու մասին այո միայն դա ու հետեւողական գործողություններով մեզ թերարժեք է դարձնում մեր մոտ որպես հասարակություն ձևավորում է թերարժեքության շատ մեծ բարդույթ ես երեք նորից հիշեցի Զորաց քարերը անվանում է Ռագատկի քար Գառնին անվանում է Հռոմեական հավաբուն Եկեղեցին անվանում է Չուլանանոց Շուշին անվանում է դժբախտ եւ դժգույն քաղաք Համալսարանը անվանում է փախստականների ճամբար Այս ամեն ինչը, այսինքն այն ինչը որ մեզ համար արժեք է, որով որ մենք երեխա ենք դաստիարակում, որով որ մենք հպարտանում ենք մեր ազգային որպես հպարտության առումով, այս ամեն ինչը փաստորեն արժեզրկում է, սա հետևանքը որպես այդպեսին, բայց նպատակը ինքը մի քանի նպատակ, շատ նույն գործողությամբ, նույն ուղեգծով մի քանի նպատակ կարող է հետապնդել եւ մասնավորապես ուզում եմ ուշադրությունը նաեւ կենտրոնացնել են հանգամանքի վրա, որ Ադրբեջանի Վերջին շրջանում, վերջին օրերի, վերջին շաբաթների ընթացքում նորից ինտենսիվացել է ռազմականացումը զինվել է, մասնավորապես ուզում եմ նշել Պակիստանա-չինական արտադրության JF-17 կործանիչների ձեռքբերումը, որ սկզբում պլանավորված էր 14 կամ 16 հատ ձեռք բերել, իսկ այնուհետև նաև կոնտրակտը խոսում են ավելի ճիշտ ոչ դեռևս ոչ օֆիցիալ աղբյուրները, որ 40 հատ, դա շատ ահռելի թիվ է, դա շատ ռազմական բալանսը խախտելու առումով շատ նշանակալի հանգամանք է։ Ու այս պարագան ինչով պետք է զուգորդվի։ Կամ պետք է զուգորդվի նոր բախմամբ, կամ պետք է նոր բախման փոխարեն ինչ-որ մի հատ նշանակալի զիջում պահանջեն։ Այդ զիջման պարագայում, երբ որ քաղաքական դաշտում այսպես ամայի վիճակ է մնացել, որպես համախմբող մի հատ կառույց, մի ուժ դեռևս եկեղեցին է հանդես գալի, որի հեղինակությունը ուզում են տապալեն, որի խոսքն էլ այլևս չդառնա այն համախմբող հանգամանքը։ Բայց դրան գումարած, երբ որ սկզբում ասացիր, որ այդքան էլ արժանահավատ չես կարծում են հանգամանքը, որ ուզում է հայաստանյաց առաքելական եկեղեցու ոչ հետևորդ մարդկանց միավորել, բնականաբար նրանց սրացում պետք է դրա համար։ Նրանք էլի, որ գուցե հակվածություններ ունենային դեպի ինքը գալու, բայց հիմա իրեն պետք է կոնկրետ նորից կոնֆլիկտ, բինար ընտրության առաջ կանգնացնի, ասի կամ ինձ եք ընտրում, կամ ընտրում եք եկեղեցուն, մոտավորապես այսպես, որը վատն է, որտեղ մանկապղծություն կա, որտեղ Չուլանանոց է եւ այլն, այս ձևով ներկա։ Այսինքն ինքը գիտի, որ իր ռեյտինգը շատ ընկել է եւ պետք է շատ ակտիվ հակամարտություն, քաղաքական կոնֆլիկտ է պետք, որտեղ ինքը
աջակցություն եւ գործելու նոր դաշտ է այս ամեն ինչը իր համար բացում, իսկ հետևանքները իհարկե հետևանքները ինքնության լուրջ ճգնաժամն է լինելու մեզ համար այդ հարվածներին իսկապես ես չեմ պատկերացնում ոնց կարող ենք մենք դիմանալ, բայց չեմ ուզում կորցնել հույսը եւ այս կապակցությամբ ասեմ, որ թեև շատ մեր հավատացյալներ եւ ընդդիմադիր քաղաքացիներ ուզում էին շատ որ տեսնել, որ եկեղեցին շատ ավելի կոշտ ձևերով է հակազդում, բանադրանք եւ այլն, ես կարծում եմ, որ այն արձագանքի ինչը որ եղավ, շատ նորմալ էր եւ պետք չէր, որ եթե այդ բանադրանքը լիներ, դա այն էր ինչ որ ինքը կցանկանար։ Այն էր ինչ որ ինքը կցանկանար, էսկալացիա կցանկանար եւ այս պահի դրությամբ կարծում եմ, որ շատ լավ է, դա Աստված էս գնա դեպի մեղմացման ուղղությամբ էս ամեն ինչը, չնայած այդքան էլ շատ հուսավառ չէ։ Ես ճիշտ ասած չեմ հավատում մեղմացմանը, Մենոյ ջան, եթե ընտրած գիծը որ բան ուրեմն դու Նիկոլ Փաշինյանը չես ճանաչում, ես վստահ եմ, որ հիմա գործի են դրվելու շանտաժի բոլոր մեխանիզմները, ու ես չեմ հավատում, որ Բեապար Հայրապետը կկարողանա դիմանալ այդ գրոհին, դա շատ ծանր բան է լինելու, որտեվ տեսնելու ենք բաներ, որոնք անպատկերացնելի են, եւ այդ իմ ասած, չգիտեմ, ֆոտոներ, վիդեոներ, եսի ինչեր եւ այլն, որտեվ սա շատ մանրամասն մտածված գործողություն է։ Ուրեմն մի այսպիսի բան եղավ, որ ուրեմն ինչա fake edge-էր, միջև վարչապետի գրառումը, Նիկոլի գրառումը, օրինակ բան արեցին, նախապատրաստեցին այդ գրոհը, էլի։ Օրինակ բանում Թոխմախի այգու մուտքը ինչ որ մի հատ փոքրիկ կառույց կա, որը եկեղեցու նման է, բայց դա եկեղեցի չի, դարպասի կողքը կառուցված ինչ որ բան է, տուֆից շատ փոքրիկ կրպակ է, բայց ինքը եկեղեցու տեսք ունի, հա, կտուրը բանը այնպես ասարկած, որ եկեղեցին լինի։ Դրա վրա գրածա fresh, չգիտեմ ինչ բան, հյութեր, եսի ինչեր բաներ եւ edge-եր, օրինակ զոնա պոզիտիվը, չգիտեմ ինչ որ մի հատ բան կա, եսի ինչ գրաֆ կա, եսի ինչ, այսպես merge իշխանական edge-եր, որոնք կիսա ֆեյքային են, այսինքն կա որ այսպես հասկանաց որ մարդը կա որ կոլեկտիվ է ղեկավարվում, օրինակ այդ զոնա պոզիտիվը կապվում էր Ալեն Սիմոնյանի անվան հետ։ Իրենք այդ նկարն էին դրել, որ սա չգիտեմ ինչն է, Տեր Եղիշի ֆրեշնոսն է, եսի ինչն է եւ այլ, այսպես մի նախնական բաներ գնում։ Ու ես վստահ եմ, որ հետագա քայլերն են անելու են, միանշանակ անելու են այդպիսի բաներ, բայց դե Գևորգ ջան, մենք էլ նրա համար ենք, որպեսզի կարողանանք այդ դիմակայության մեջ նշանակալի դեր խաղանք։ Եթե լինեն, մենք էլ պետք է դիմակայենք ամեն ձևով այդ ամեն ինչ։ Չենք թույլ տալու էլի, որ հասնեն իրենց նպատակին։ Որտեվ դա բոլորիս վերջն է, բոլորիս վերջն է, բարոյական վերջը կլինի բոլորիս։ Մեր նախորդ բաների ժամանակ Մենոյ ջան, մենք դա խոսել ենք էլի, որ ինչու է Նիկոլ Փաշինյանը անպարտել է։ Ինչի անպարտել է։ Որովհետև իշխանությունը եւ պետությունը նույնացվում են։ Այսինքն երբ որ ինքը ԱԱՑ-ի ինչ որ սպայի ասում է, որ ինձ բեր մի հատ, ասենք, չգիտեմ, Մենոյի հեռախոսազրույցները Գևորգի հետ, այդ ԱԱՑ սպան իրեն չի ասում, պարոն վարչապետ, տվեք ինձ դատարանի վճիռ, ես ես կտամ։ Իրենք միանգամից հանում դնում են իր սեղանին։ Եվ հետեւաբար ստացվում է, որ յուրաքանչյուր որ հայոց վեհապարին, վեհապար Հայրապետին շանտաժ անում, ոչ թե Նիկոլ Փաշինյանը, այլ Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր բաներով։ Ես վստահ եմ, որ ասենք Նիկոլ Փաշինյանը մի վարքյան չի վարանի, էլի ասենք ինչ որ տանկեր հանի, եսի ինչեր հանի, ասենք ստորագրի, որ ասենք տանկերը մտնեն կամ եսի ինչ անեն եւ այլն, ինքը դեռ դրա կարիքը չունի։ Բայց սկզբունքորեն ոչ ոք պետական հիերարխիայում այն կառույցները, որոնք պետք է իրենց անկախ լինեն, օրինակ ասենք գլխավոր շտաբի պետը։ Երեք հայտարարել է, որ մենք կրակոցներին ուշադրություն չենք դարձնում, շարունակում ենք մեր ծառայությունը։ Կամ որ ամեն ինչ լավ է, չգիտեմ ինչ է եւ այլն։ Հետեւաբար իրականում մեր պետության կառուցվածքն այնպեսին է, որ մի մարդը որոշում է ամեն ինչ։ Ամեն ինչ, հա։
Համաձայն եմ, բայց մարդը, չգիտեմ, ուղղակի պետք է այդ մարդիկ, ովքեր որ չունի, եւ մի հատ էլ բան կա, մենոջն դա հոգեբանական կողմն է։ Մարդը ունի անլիարժեքության կոմպլեքս։ Գյուղից եկած տղա, չգիտեմ, հազիվ ընդունվել է համալսարան, լրացուցիչ ցուցակներով, վարչապետի հրամանով։ Դու հիշում ես այդ պատմությունը։ Չես հիշում։ Ինքը որ եկել է համալսարան չի կարողացել, չի կարողացել ընդունվի, գնացել են կառավարության դեմը, սկսել են բան անել, նստացույց անել, եւ վարչապետ Վազգեն Մանուկյանը բանակա հրամանատար, որ ով որ դիմել է, թող ընդունվի, ով որ չի կատարվել քննությունները, ոչ թե մրցութային, ով որ չի կատարվել, թող ընդունվի, ոչինչ անվճար էր նաեւ կրթությունը, էլի հետո առաջին սեմեստրից կզտեն բանը։ Ու այդպես Նիկոլ Փաշինյանը հայտնվել է համալսարան։ Ինքը չպետք էր ընդունվեր համալսարան։ Այդ անլիարժեքության բանը իր մեջ ստեղծել է ամեն ինչ այն դեռահասների մոտ մեծ բան կա, որ ասենք հոր հետ ամեն հարցում վիճում են, չգիտեմ, հերքում են անդադ եւ այլ։ Այս բանը իր մեջ, որ ասենք զորած քարերը, ռագատկի քարեր են, չգիտեմ, բաները հավաբունա, գառնին եւ այլն, դա ատելությունը մարդու մեջ ուղղակի այնպես դա անլիարժեքության բան է, դա էլ ատելությունը առաջացնում է, հերքելով հաստատի իր գոյությունը։ Հիմա այդպիսի, ասենք, բարդույթ չհաղթահարած մարդուն տալ ամբողջ երկրի կառավարում, դա, ասենք, ուղղակի խնդալի է, որովհետև այն որ պահը գալիս է, իրենք հրապարակում են, չէ՞, ինչ որ թղթեր, ինչ որ եսի մինչեր, բաներ, որ սա սենց է, նա անենց է եւ այլն։ Հիմա ԱԾ-ն ունի վիդեոներ, եսի մինչեր բաներ, չէ՞։ Իսկ ոնց է որ նախկին իշխանությունը այդ տվյալները այդպես պինդ պահում էր եւ ոչ մի սլիվ, ոչ մի բան չարեց։ Դա ապշեցուցիչ բան է։ Որտեւ ինչի համար են այդ կառույցները։ Այդ կառույցները նրա համար են, որ հսկեն, ասենք, որ չգիտեմ, լրտես չլինի, որ չգիտեմ ինչ չլինի, չէ՞։ Պարզապես այդ մարդիկ, ովքեր որ այդպիսի ապօրինի հրաման են կատարում, պետական օղակի ներկայացուցիչներ իրենք լավ պետք է իմանան, որ հերթը իրենց էլ է հասնելու։ Դա չի հասնում, հետքերը կոծկելու համար հիմա չէ, կարող է վաղը չէ, մյուս օրը չէ, բայց մի տարի հետո, 3 տարի հետո որպես կանոն այդպես չի լինում։ Ինչ որ մեկին, որ ինչ որ մի հատ վատ հանձնարարություն են տալ, ես չգիտեմ, ես չգիտեմ, որովհետև առհասարակ եմ ես ասում, առհասարակ։ Հայաստանի պատմության կինոներ նայելուց ենք, չէ, այսպես բան, ինչ որ մեկին, որ տալիս են ապօրինի հանձնարարություն, հետո այդ հետքերը վերացնելու համար այդ ինչ որ մեկին, որ ապօրինի հանձնարարություն են տվել, իրան էլ են, չգիտեմ, մեկուսացնում են, ինչ են անում, բանտարկում են եւ այլն։ Այսինքն նա ով որ կատարում է ապօրինի հրաման, ինքը հանգիստ չի կարա լինի։ Դա պետք է ուղղակի գիտակցեն, այն էլ այսպիսի թեմա է, որոնք մարտի 1-ի գործով փախած են։ Հենց հիմա։ Բայց հենց որ իշխանությունը փոխվի, իրենք հերոսի դեմքերով նորից վերադառնալու են, ասել են, որ մենք հերոսներ ենք, հետ եկանք, ուզում են, որ մենք էսի ինչ անենք, չարեցինք։ Ուզում եմ ասեմ, սա շատ բարդ հարց է եւ ցավոք սրտի մենք չունենք պետական այդ բանը, ավանդույթը, որ ամեն դեպքում պետքա հնչի պատասխան։ Հայաստանում իշխանությունը մի քանի անգամ փոխվել է, մի քանի անգամ եղել է, որ նախկինները, չգիտեմ եւ այլն բան, բայց միշտ այդ ինչ դատեր, բաներ որ եղել են, դրանք միշտ վերածվել են հաշվի հարդարի։ Մարդկանց մոտ տպավորություն ստեղծվել, որ իշխանությունը հաշվի հարդար է տեսնում իր ընդդիմախոսների հետ։ Դա Լևոն Տեր-Պետրոսյանն էր Դաշնակցության դեմ։ Այսինքն շատ մեծ էր հավանականությունը, որ այդ դրոկառույցը կար, որ կար ինչ-որ մարդիկ կային, որոնք ավտոմատներ ունեին, չգիտեմ ինչ ունեին եւ այլն, բայց այդ որ դրա համար պետք էր, ասենք, երկիր օրաթերթը ջարդել, թալանել, հետո Դաշնակցությունը փակել, արգելել եւ այլն, բան դա համոզիչ չէր ընդհանրապես։ Այսինքն եթե կային այդտեղ մեղավորներ, պետք է այդ մեղավորները պատժվեին, նստեին, չգիտեմ ինչ անեին։ Հետո, ասենք, չգիտեմ, եկավ Ռոբերտ Քոչարյանը, Վահան Հովհաննիսյանին ազատ արձակեց, ինչ որ մարդիկ փախան Հայաստանից, հետո ինչ որ մարդիկ ձերբակալվեցին եւ այլն, չէ, հետո անդադ փոխվել է իշխանություն, բայց երբեք ինստիտուցիոնալ համակարգային վերլուծություն,
աուդիտ, չգիտեմ, ինչ չի անցկացվել։ Ու ես վստահ եմ, որ հիմա, որ ասենք իշխանությունը փոխվի ու սկսեն դատել, ասենք 44-օրյա պատերազմի հրամանների համար, բաների համար, էլի չեն կարողանալու դա ապացուցեն, էլի չեն կարողանալու դա ցույց տան, ու երկու պատճառ կա հիմնական, ես կարծում։ Առաջինն այն է, որ ցավոք սրտի մեր իրավապահ համակարգը շատ թույլ է, այդ անկախ չի, որովհետև դրա համար էլ թույլ է։ Գիտելիքներով են թույլ։ Գիտելիքներով էլ, ասենք իրաց պահվածքով, իրենք կարող են մենակ ասենք, բայց եթե անկախություն լինի, ինչ եւ այլն, չէ, ես կարծում եմ, որ միջև մարտը մեր համակարգը հիմնվում է նրա վրա, որ մարդը թուղթ ու գրիչը վերցնի, գրի ես ինչ անես, մեղավոր եմ, սա արել եմ։ Այդ ժամանակ ամբողջ համակարգը, ասենք քննչական, դատախազական, դատավորական, ինչ լավ աշխատում է։ Բայց հենց որ մարդը դա չի գրում, ասում է, չէ, ես մեղավոր չեմ, հայտնում է կոլապսի մեջ։ Իրենք չեն կարող ապացուցեն մարդու մեղքը։ Երկրորդը այդ PR-ն է, որ իրավապահ համակարգը բանտեղ չի դնում PR-ը։ Այդ ոչ ոք բանտեղ չի դնում։ Եկեղեցին էլ դա բանտեղ չի դնում։ Իրենք ունեն հեռուստատեսություն, իրենք ունեն բաներ, միջոցներ, եսի մինչեր, հազար մի բան են, բայց իրենք չեն կարողանում PR անցկացնել։ Մենք մեր հաղորդմանը կանչել ենք բան, եկեղեցու ներկայացուցիչ, այդ մարդը չի եկել։ Դե կարող է։ Հիմա կարող չեն կարողացել գալ, այո, բայց իրենք պարտավոր են այս իրավիճակում գալու, որովհետև այն ինչը որ իրենց դեմ է արվում, իրենք միշտ բոլորը գալիս են, միշտ բոլորը տեղում են լինում եւ այլն։ Հիմա ես կարծում եմ, որ Հայաստանում ցավոք սրտի ամեն ինչ վերջանում է միշտ հաշվեհարդերներով։ Այսինքն հնարավոր չի լինում այդ մեխանիզմները աշխատացնել եւ հետո մնում է մենակեն, որ ասենք վերցնում են ինչ-որ մեկին, ասենք ինքնադատաստան են տեսնում հետը, չգիտեմ ինչ են անում եւ այլն։ Բայց մենք կարողանանք դա հաղթահարել։ Մեկը միշտ այո, մի հատ քաջություն է ունենալ, որ գալ ու համակարգը ստեղծել, պետական համակարգը ստեղծել, տալով համապատասխան ինքնավարությունները, երաշխավորելով այդ ամեն ինչը եւ թողնել, որ օրենքը աշխատի։ Իսկապես, ասենք, քննչական կոմիտեն վարչապետն է բանանում ղեկավարին, դատախազությունը դե ֆակտո ինչ ենք տեսնում, վարչապետն ամբողջ համակարգը, այո, մեկ մարդուց այ օրենսդիրը, մեկ մարդուց է կախված գործադիրը, մեկ մարդուց է կախված դատականը, մեկ մարդուց է կախված մամուլը գլուխը բարձրացնում է գլխին խփում են, անհատները գլուխը բարձրացնում են գլխին խփում են։ Այս ցավոք սրտի, այս վիճակը։ Ուրեմն անցած շաբաթ Նիկոլ Փաշինյանը այցելեց Երևանի պետական համալսարան, սա իր պաշտոնավարման ընթացքում երկրորդ այցն էր համալսարան, առաջին ժամանակ ես էլ կայի, դու էլ կայի, ես էլ կայի, այո։ Եվ առաջին 19 թվականի ապրիլի 22-ին։ Ես ինչի եմ հիշում, որովհետև բան էի անում, էլի հետազոտում էի վերջերս պատերազմի 44-օրյա պատերազմի առաջացման պատճառների մեջ, պատճառները դե բազմաշերտ են իհարկե, հենց այն հանգամանքները, երբ որ Արցախյան հարցում վարած քաղաքականության սխալները, եւ կհիշես պետական համալսարանում նա ասաց, որ ժողովուրդը մեզ լուծման որևէ բան չի տալիս, պատասխանատվությունը իր վրայից արդեն բարթելով ժողովրդի վրա։ Ես ճիշտն ասած այդ ժամանակ լսել եմ իր ելույթը Դալիճում, կարծեմ երկողքին նստած ենք, եւ ճիշտն ասած չանս կախվել է, բայց քան որ կար ավելի մեծ խնդիր չկար Սիմոնյանի խնդիրը եւ համասանի հետ արճակատումը, ընդ որում այդտեղ էլ շատ էսպես սրիկա բաները տեղի ունեցել, որ զանգել էին Սիմոնյանին աշխատակազմից, ասել էին, որ հանկարծ չգաս դիմավորես բանին, հա, հետո բայց այդ արդեն համասանում հայտացին, որ նայեք Սիմոնյան չի եկել Փաշինյանին դիմավորի, ես բայց այդտեղ ստիպված մի հատ սլիվ արեցի, որ վարչապետի աշխատակազմից են զանգել բան եւ ասել են, որ հանկարծ չգաս։ Եվ երկրորդ այցը եւ
այդ ժամանակ որ ասաց որ ես ինչ բանակցեմ, դուք ինձ պետք է ասեք ինչ բանակցեմ եւ այլն, բան այդ ժամանակ 3 միլիոն մարդը ոնց է ասելու ինչ բանակցի էլի, ասենք, հա։ Իմ չանը կախվեց։ 3 միլիոն մարդ նստելու է կոնցեպցիա մշակի, ասի ան վարչապետ ջան, տար։ Ես ճիշտ ինձ թվաց ես սխալ բան եմ լսում կամ ես լարված եմ, չգիտեմ, ուղղակի չի աշխատում։ Ես անկեղծ ասած հետո եմ բան արել, որովհետեւ այդ ժամանակ ես էլ էի ոնց որ այտենց լարված վիճակի։ Ես շատ լսում էի, որ sense ինչ որ գովեստի խոսքեր եսի ինչեր, որ տնտեսագիտականի բաները օրինակ մեզ է բան եսի, բայց ինքը տնտեսությունից ընդհանրապես ոչինչ չխոսած, իր ճառը մեն Արցախի մասին էր։ Եվ նաև այն նախկին падգամավորի հարցն եմ հիշում, որ էլի այդպես մի քիչ սուր հարց է, բայց լավ, եկեք անցնենք, սա այդքան կարևոր չի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը երկար ժամանակ բանից հետո ի վերջո այցելեց, իր կամահարական վերաբերմունքը համալսարանին բոլորը գիտեն, թեև օրինակ Գեգամ Գևորգյանի նախկին ԺՊ-ին ինքն էր նշանակել, բայց նաև օրինակ համալսարանի 101-ին չդիմեց իրեն, չէ, եկել ասաց ես իմ ինչ նախարար, ես իմ ինչ բան դիմեց համալսարանական եւ այլն, բայց բանին չդիմեց։ Եվ այդ իր բան ամպագորգոր բաները, որ համալսարանը պիտի մտնի 50 լավագույն համալսարանների մեջ աշխարհի 500-ի մեջ պիտի մտնի, 100-ի մեջ պիտի մտնի, ինչ տարբեր թվեր են հնչել, 50-ը իհարկե չափազանցնում եմ, 50 չի ասել։ Մի անգամ 500 ասել, մի անգամ կարծեմ 100 ասել։ Բայց ի վերջո փաստորեն ուրեմն եկավ տեղ ունեցավ այդ այցը համալսարան, ռեկտորը իրեն դիմավորեց, իդեպ Հովհաննես Հովհաննիսյանը աստվածաբան է եւ իրեն հարց տվեցին, թե ոնց է վերաբերում բանին, կաթողիկոսի ու եկեղեցու դեմ էս բանին, արշավներին, ինքը ասաց ես որպես աստվածաբան չեմ այստեղ, ես որպես ռեկտոր եմ եւ ինձ այդպիսի հարցեր մի տվեք։ Դա նշանակում է, որ լավ չեմ ընդունում, բացասաբար եմ գնահատում։ Եթե չգիտեմ, կարող դրական է։ Դե եթե դրական լիներ, կասեր որ դրական է։ Դե կարող։ Նույնն է Ժաննա Անդրեասյանը նույն հարց տվեցին մոտավորապես այդպես կտուրը գցելով բանով, բայց ցույց տվեց, որ շատ բացասական են ամեն դեպքում դժվար է այդ մարդկանց համար բանել էլի։ Դու շատ լավ ես մարդ ես մենա։ Շատ լավ ես մարդ ես։ Ես վստահ եմ, որ իրանց մեջ չկան այդ արժեքները։ Չկան մենու, չկան, իրենք չունեն այդ բանը, հասկանում ես, իրենք չունեն, որ սա չի կարելի, որ սա եսի ինչ է, հասկանում ես, եւ կարող է չկան, չգիտեմ, բայց իրենք հասկանում են, որ շրջապատը դրան վատ է վերաբերվում, իրենց անմիջական շրջապատն չունեն դա, իրենք ասում են ախպեր, ես դա գործի համար եմ արել, դա որ ասեմ ինձ կհանեն գործից, ես ինչ կանեն եւ այլն։ Մի քանի անգամ բան եղել, որ ասենք նույն հովիկը, ասենք գնացել Չոքոչյանի մասն է խոսել եւ որ բահա ինքը պիտի լինի եւ այլն պատերի տակ նման խոսակցություն եղել, բայց բանում բաց խոսակցություն չի կարող լինի, որտեղ ինքը գործի համար մենք հազիվ փող ենք աշխատում, հազիվ հասել ենք այս կետին եւ անցնենք այդ պահը։ Սա ցուցիչ է նրա, որ Երևանի պետական համալսարանը մարսված վերջացած է, որովհետեւ այլևս վտանգ Երևանի պետական համալսարանում չկա բանի համար, որովհետեւ Չէ, ես այդքան էլ համաձայն չեմ։ Մարսված վերջացած հետ համաձայն չեմ, եթե այտենց լիներ, ակտիվի զալը կլցնեին, նիստերի մեծ դահլիճը, կգային մարդիկ, այդպես բոլորը շատ, բայց այստեղ ես իմ ինչքան որ ես նայեցի եւ ինչքան որ տեղեկություն ունեմ, թե ինչպես են ուսանողներին ապահովել, որ ֆակուլտետներում են եղել, որ ֆակուլտետներից են ուսանողներ բերել, դասախոսների շատ քիչ թիվը, դասախոսներ որպես այդպեսին 1-2 հոգի էին։ Մնացածը կամ դեկան, փոխդեկան, հա, բայց դեկան, փոխդեկան, ասեմ էլի ավելի շատ է վարչական ազդեցության բաններ էլի գործում, քան ասենք որ կամավորության բանով դասախոսներ այդպես ուրախ զվարթ կային եւ բանին ես այդ առումով թույլ տուր լավ բան լինեմ էլի լավատես լինեմ, որովհետեւ այո։ Բայց ես քեզ 80-ից 100 հոգի մարդ էր պալյանը։ Ես քեզ հակառակ ասեմ։ Ուրեմն եթե չհաշվենք, չնայած ինձ թվում է ես մի անգամ պատահաբար Քոչարյանի համալսարան տեսել եմ Հունաստանի նախագահի հետ 98 թվականին։ Մենք նոր ընդունվել ենք համալսարան։ Գրադարանի բանում։ Գրադարանում, հա, ինչու իջնում են միասին։ Մենք իջնում ենք, իրենք բարձանում էին, ինչ որ sense շատ անակնկալ բան եղավ, էլի։ Եթե դա չհաշվեմ, մնացած բոլոր հանդիպումները եւ Քոչյանի հետ եւ Սերժ Սարգսյանի հետ եղել են հատուկ ընտրված, հարցերը նախապես ճշտված, որից հետո ինչն է լինելու, նույնիսկ այդտեղ վիրավորական բաներ կային,
Հիշում ես օրինակ այն բանը, որ մեկը Քոչյանի ժամացույց ուզեց։ Այդ հիշում եմ, բայց դա համասաններ թե սլավոնականում էր։ Համասանն էր։ Բան խնդրեց, ժամացույց խնդրեց։ Հետո ես հիշում եմ, որ Սամվել Բաղդասյանն էլ ի պատասխան դրա իր ժամացույցը նվիրեց Քոչյանին, որ բոլոր հայ երիտասարդները չեն սենց աներես եւ այլն։ Բայց Նիկոլ Փաշինյանի պարագայում մենք տեսանք, որ իրեն հարց տվեցին շատ անկեղծ շատ բան, հետո այդ տղան մի քիչ վերափոխել էր Նիկոլ Փաշինյանի պատասխանը, Նիկոլ Փաշինյանը դա հետո ամբողջական իր պատասխանը եւ այլն, բարձրապես տպավորություններ։ Հա, բայց ձայնագրություն տեղադրեց, որ նայեք ոնց է եղել եւ այլն, այդ ձայնագրությունից էլ պարզ դարձավ, որ իրանք կադրերը ամբողջությամբ չեն նկարում, բայց ամբողջությամբ ձայնագրվում է, որը էլի ես վստահ եմ, որ ԱԱԾ-ն է ձայնագրում, որովհետեւ հանդիպումը արխիվացնելու համար կամ ինչ-որ բաների համար աուդիո են նկարում, աուդիոն անում են, բայց կամերաներ չեն տարել, որ կամերան կամ քիչ կամերա են տարել, մենակ Նիկոլի, չգիտեմ, ռիլզերը նկարելու համար։ Ամեն դեպքում ձայնը տղայի հստակ լսում էր, տղան չասեց, որ չէ, դա իմ ձայնը չէ, ես այդպեսի բան չեմ ասել եւ այլն։ Հիմա այդ առումով էլ Մենոջենսկը կարող եմ ասել, որ իր կազմակերպած իր այցը շատ ավելի ազատ էր, քան ասենք բանը։ Նույնիսկ ասենք Սերժ Սարգսյանը գալիս էր դասախոսների հանդիպման, էլի ասենք խիստ ընտրություններ լինում, հավատարմության եսի մինչերով, բաներով։ Հոգաբարձուների խորհրդի նիստերին էր գալիս։ Չէ, դա նկատի ինչ-որ հանդիպումներ չէր, ես չեմ հիշում ճիշտ ասած առանձին։ Դե ես ինչ-որ հանդիպումների մասին ուրեմն քեզին շատ գիտեմ։ Ամեն դեպքում սա կարևոր բան էր, այցեր, մենք ոչ մի բողոքի ցույց, ոչ մի բողոքի եսի մի չտեսանք, այսպես ինչ որ անմեղ բաներից, հարցերից բացի, ու ես կարծում եմ, որ իրականում Հովհաննես Հովհաննիսյանը կարողացել է ինտեգրվել լրիվ համալսարանի, ինչքան դեն դեմ լինես, կարողացել է ինտեգրվել, աշխատավարձերը բարձրացնելով, պրեմիաներ տալով, լրացուցիչ ոլորտներ եսի ինչ անելով եւ այլն, կարողացել է հասնել նրան, որ համալսարանում խեղդել է քաղաքացիական գիտակցությունը։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր իրենց ճխում էին, իրենց չգիտեմ ինչ էին անում եւ այլն, իրենք այլևս հորիզոնում ուղղակի չեն երևում։ Այգի կանոններ չտանք, բոլորը շատ լավ հասկանում են ում մասին է խոսքը։ Մյուս ուրեմն կարևոր իրադարձությունը շաբաթ տեղի ունեցած այն էր, որ Արցախի ազգային ժողովը կորցրեց Արցախի նախագահ ընտրելու հնարավորությունը, թեև իրենք որոշակի փոփոխություններ արեցին, ազգային ժողովի նախագահ ընտրեցին եւ պետք է 10 օրվա ընթացքում ընտրվեր Արցախի նախագահ, բայց ըստ երևույթին կուլիսային ինչ-որ պայմանավորվածությունների, ճնշումների, ես կարծում եմ, այո, արդյունքում ես այդպես եմ կարծում, ուրեմն հրաժարվեցին, չարեցին, ոչ մի առաջադրում չեղավ եւ նախագահ չընտրվեց։ Ես կարծում եմ շանտաժը այստեղ, շանտաժն է շատ կարևոր տեղ։ Գիտես Մենոջ ջան, եթե մարդը պատրաստ չի շանտաժին դիմակայելու եւ մի քիչ ինչ-որ փորձությունների միջով անցնելու, կռիվ տալու եւ այլն, ինքը չպետք է հանրային քաղաքական կամ դե եթե գային վախացած լինեն, ասեն, եթե այս արեցիք դուք եք պատասխան տալու, որ մի խոսքով իրենց ինչ կա այլ պատասխան տալու։ Ես չեմ այլ Արցախ չկա, այլ հողը կորցրել են, այլ ամեն ինչ կորցրել։ Դե հիմա պատկերացու սկսելու են նորից բան անել, հանրային նոր կամպանիա իրենց դեմ, падգամավորների դեմ, ասելու են այ տեսեք ինչեր են անում, իրենք են իսկ հնարավոր է առանց ինչ որ բանի վերադարձնել Արցախը, չգիտեմ, վառ պահել եսի ինչ, հնարավոր չէ։ Այդ մարդիկ պիտի, եթե իրենք առաջնորդում են, եթե իրենք ինչ որ բան են, իրենք պիտի պատրաստ լինեն անձնազոհության։ Եթե իրենք պատրաստ չեն իրենց մասին թթու խոսք լսել, իրենք պատրաստ չեն ինչ որ արժեքի համար կռիվ տան, ցեխոտվեն, ձերբակալվեն, հալածվեն եւ այլն։ Ես չեմ կարծում, որ իրենք դա է խնդիրը եղել իրենց անձնականի, այլ նորից արցախցիների դեմ ընդհանուր առմամբ։ Ընդհանուր առմամբ նորից արցախցիների դեմ էր գնալու, երևի դրա հետ կապված է, որ ամեն դեպքում ես չեմ ասում արդարացնում են, դա ուրիշ բան է նշանակում, դա նշանակում է, որ այդ մարդիկ իրավունք չունեին մանդատները վերցնելու ու գային Արցախի խորհրդան։ Այդ զուտ է դա նշանակում։
այդ մարդիկ դրա իրավունքը չունեն, այսինքն այն ժամանակ, երբ որ մինչև պատերազմը իրենք դա որպես պաշտոն, որպես լավ, չգիտեմ ինչ բան ընդունել են, բայց իրենք իրականում ներքուստ պատրաստ չեն եղել ինչ-որ բանի համար կռիվ տալու։ Դրա համար, ասենք, երբ որ ասենք ծանր վիճակ էր, մենք զանգում էինք Արցախ, բան հարցազրույց էր տալիս սովորաբար, ասենք Մետաքսեն, որը իրական արցախցի չի։ Հայաստանից այնտեղ տեղափոխված մարդը, որը կարողանում է շփվի։ Իրական, ասենք, ամբողջ Արցախից խոսում էր, ասենք, չգիտեմ, 3-4 հոգի։ Հիմա էլ չեն խոսում։ Ինչ մեղադրանք ասես հնչում է իրանց հասցեին։ Այդ որ բան չեն գնացել Բուլղարիա, ադրբեջանցիների բանակցելու այնիշ պարզում է, իրենք տոմսերը առած են եղել, բայց ադրբեջանցիները ասել են չէ, Բաքվում բանակցենք։ Ինչ սուտ, ինչ կեղծիկ, ինչ բան ասես գնում է, չէ՞։ Ինչու ոչ մի ձև դրան չեն պատասխանում։ Ոչ մի ձևի։ Դա ստեղծում է տպավորություն, որ ուրեմն ճշմարտության հատիկ կա, չգիտեմ ինչ կա եւ այլն։ Տես բան է ստեղծում։ Տպավորություն, բայց ամեն դեպքում սա Արցախի ազգային ժողովի շատ լուրջ պարտությունն է, շատ լուրջ։ Շատ սուղ ռեսուրսներ ունեցող եւ մեծ բռնապետական ռեժիմի դեմ անկարող եղավ էլի, այո։ Շատ անհամաչափ ուժային բալանսի պայմաններում։ Ցավում եմ իհարկե։ Ուրեմն էլի ստացվում է, որ մենք Փաշինյանի մասին ենք խոսելու, իր մի հայտարարությունը, որ այսպես մաքուր մանիպուլյացիա է, ինքը դրա համար օգտագործում է կառավարության նիստերի դահլիճը, կառավարության բանով, ասում է, որ նախկին իշխանությունները չեն ուզում ապացուցեն, որ իրենք եսիմ ստահակ չեն, կաշառակեր չեն, եսիմ ինչ չեն, բայց ուզում են ցույց տան, որ մենք ենք այդպիսին, մենք այդպիսին չենք, բայց ես կարող եմ ասեմ, որ Քոչյանը կաշառակեր է, մոտավորապես այսպիսի տրամաբանությամբ, ինչա կաշառակեր, ասում է դատարանի վճռով դա է երևում, որ ասում է իր դեմ բաներ հարուցվել, գործեր հարուցվել, եւ ինքը համաձայնություն էր տվել, որ վաղեմության ժամկետ կիրառվի։ Ասում դե կարող վաղեմության ժամկետ է կիրառվել։ Ուրեմն, բանա, ինքը համաձայն է ներքուստ այդ դիրքորոշման այդ գնահատականի հետ էլի, որը մաքուր մանիպուլյացիա է, իհարկե, որովհետեւ հայտարարություն անելու համար պետք է դատավճիռ, չէ՞։ Իհարկե։ Կաշառակերության կամ բանի։ Հա, բայց ինքը կարող է այդպես բանանի ու ոչ ոք այդտեղ ներկաներից, ասենք գլխավոր դատախազը նստած, չգիտեմ, արտադրության նախարարը նստած, ինչ որ պարզագույն կանոնների մասին Ոչ չհիշեցրեց։ չես, պարոն վարչապետ, դա մեկը մյուսի հետ կապ չունի, ասես բոլորը լուրջ լսում են, հա, ճիշտ եք ասում, ասես ճիշտ եք ասում դեմքի արտադրությամբ, էլի չեն ասում ճիշտ եք ասում, բայց այդ արտադրությամբ։ Ահուդան ցույց է տալիս իրավագիտակցությունը, այսինքն որ ինչ ուզի կարա ասի։ Ասենք եթե ինքը այդտեղ հայհոյի ներկաներին, ես վստահ եմ, որ իրենք բոլորը ոչ մի բան չեն ասի, այո։ Լուր ասել են, այո։ Այո, ճիշտ եք ասում։ Ասես տմբասնելու են եւ այլն։ Դա խայտարակություն է իրական։ Այսինքն ինչ որ մեկը կարող ասել էլի, բայց դա իրական դա չի նշանակում։ Ինչ եք մանիպուլյացիա։ Կարող շատ մեղմ ասել, որ կարող է դուք իրավաբան չեք պատկերացնում եւ այլն։ Բայց ոչ ոք ձայն չանեց։ Իսկ դա նշանակում է, որ ուրեմն այն մեր սկզբում ասածը, որ դու պայքարում ես Փաշինյանի դեմ, դու պայքարում ես պետության դեմ, որտեղ այդ բոլորը ինչ որ տես բան են, խոտակերների մի հատ տես զանգվածա, որը ասում են այս կերեք, այս չգիտեմ, մի կերեք, իրենք դա ուտում են, նա չեն ուտում։ Ուրեմն մյուս շատ հետաքրքիր բանը, որը շատ էլի ցուցիչի դեր ունի, այս շաբաթ որ տեղի է ունեցել, պարզվեց, որ ուրեմն ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը անցած տարվա իր հայտարարագրում մի տուն չի գրել։ Եվ իրեն հարց են տալի ոնց չգիր, ասում է մտքիցս թռել էր, որ այդ տունը իմն է։ Մոտավորապես էս բավանդակության բան, որը ասենք ոնց կարա մարդը մոռանա ինքը քային տուն ունի, կամ դրանք չափազանց շատ են, կամ դրանք անաշխատ տներ են, այսինքն իր տունը չի դա իրականում, դա ասենք ինչ-որ մեկը, ասենք, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը իրեն խնդրել է, որ իր անունով գրանցի, միջև ինքը պաշտոնը բանանի ավարտի եւ հետ նվիրատվություն ստանա
բանից եւ դրա համար ինքը չի հիշում այդ տունը որպես իր սեփական տուն։ Ուրիշ բացատրություն այստեղ չի կարող լինել։ Ու այդ մարդը, որ ունի այդպիսի նախարար, չգիտեմ, խոսում է ինչ-որ բաներից, կաշառակերությունից, ես իմ ինչից եւ այլն։ Մի հատ էլ շատ հետաքրքիր բան, որ դեռ չի ավարտվել եւ շարունակվում է, այդ Մատվիենկոյի այցն է Հայաստան, որը ուրեմն Ալեն Սիմոնյանի հետ այսպես ջերմ գրկախառնություններով թեթևի մտած, ինչ որ գնում են, նկարվում են եւ այլն։ Որ Ալեն Սիմոնյանի։ Մի հատ Ալեն Սիմոնյանն եմ ես ճանաչում։ Նկատի ունեմ այն Ալեն Սիմոնյանի, որը որ հակառուս, այո, հակառուս Ալեն Սիմոնյանի, անկախության ջատագով Ալեն Սիմոնյանի։ Ու այստեղ շատ ծիծաղել է, էլի, ասենք Մատվիենկոն չգիտի ինչ ասում Ալեն Սիմոնյանը, թե հիմա է ինքը խաղանում, թե Ալեն Սիմոնյանը հակառուսականությունն է խաղ, որ ինքը այդպես պսպղուն աչքերով ինչ-որ բաներ է ասում, բանով բերանից փրփուրը կաթալով, որ չգիտեմ, ռուսներ այսպես սպառնում են եւ այլն, բայց իրականում այդ Մատվիենկոյի հետ հարաբերությունները ոչ մի այդպիսի բան չի երևում, էլի։ Այդ նույն Ալեն Սիմոնյանն է, ով համապատասխան են արտահայտությունը, չեմ ուզում եթերում ասել, համարում էր, որ դա նորմալ ոչ հայոյանք չի։ Դա ինքը մանկուց եւի լսել է այդ բառը։ Բավական է, էլի այդ մարդուն բնորոշելու համար։ Ну, ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ մեր պետականության ճգնաժամը գնալով խորանում է, գնալով ավելի ընկնում է մակարդակը, բոլոր նշաձողերը հնարավորինս իջեցվում են, եւ սրա վերջը ցավոք սրտի չի երևում։ Այսինքն պարզավորս եկեղեցու դեմ արշավներն են շարունակվելու, չգիտեմ, դերասանություններն են շարունակվելու եւ այլն։ Երևի ավարտենք, այո, մի քիչ այս անգամ տխուր նոտայով ավարտենք։ Միշտ էլ տխուր նոտայով ենք էլի ավարտում։ Չէ, շատ դեպքերում հուսավառ նոտայով ենք ավարտում։ Բայց ոչինչ։ Դե լավ, հուսանք, որ Մատվիենկոն կբշտի Ալենսին։ Ոտը կսեղմի սեղանի տակից։ Չէ, մի հատ հուսավառ նոտայով արի ավարտենք։ Չնայած ոչ օֆիցիալ է այդ տվյալները մամուլում հայտնվեց, որ գլխավոր շտաբը այդպես բան է եղել, չի առարկել, այլ ուղղակի ազգային ժողովում տեղի ունեցած քննարկմանը զինապարտության մասին օրենքում փոփոխություններ կատարելու հետ կապված, որ փողով մի խոսքով ազատում են այդ օրենքի մասին է խոսքը Հայկ Սարգսյանի բերած, որ գլխավոր շտաբը շատ այդպես ընդդիմացել է եւ բավական թեժ քննարկումներ են եղել այդ փշուր է նրա մասին, որ պետությունը ամեն դեպքում իրեն զգացնել տալիս է, էլի այդպես, այսինքն գլխավոր շտաբը իր ֆունկցիայի հետ կապված, երկրի պաշտպանությունը ապահովելու իր ֆունկցիայի հետ կապված, իր գերատեսչական շահի հետ կապված գոնե առաջ է տանում, սա ինչ որ հույսի ցուցիչ է տալիս, ես առաջարկեմ, որ մեր վերջակետը դնենք այս հուսավորության վրա։ Լավ, ես չփչացնեմ քո լավ տրամադրությունը եւ համաձայնվեմ քո ասացի հետ։ Ուրեմն եկեք այս լավ նոտայի վրա ավարտենք մեր հաղորդումը, սիրելի հետևորդներ, շնորհակալություն, որ հետևում եք մեզ, կհանդիպենք մի շաբաթ։ Շնորհակալություն, հաջողություն։